Պարոն Ալեքսանյան, կնշեք, ինչ գործի շրջանակներում էր, ինչ է կատարվում։ Ժողովուրդ ջան, տեսեք, ուրեմն նախաձեռնվել է քրեական վարույթ չարամտորեն հարկերից խուսափելու եւ փողերի լվացման համար։ Քրեական վարույթը նախաձեռնվել է դեռևս 2025 թվականի հոկտեմբերի 8-ին։ Համենայն դեպս հաղորդում այդ ժամանակ է ներկայացվել, ամսի 9-ին արդեն քրեական վարույթը նախաձեռնվել է։ Իսկն ֆիքսենք, որ քրեական վարույթը նախաձեռնելուց հետո միայն 4 ամիս անց որոշել են համապատասխան խուզարկություններ կատարել։ Գործի փաստական հանգամանքները վերաբերում են հետևյալին. նախաքննական գաղտնիքը հրապարակելու տեսանկյունից, որպեսզի նման խնդիր մենք չունենանք, որոշակի փաստական հանգամանքներ ներկայացնեմ, որպեսզի նաև հանրության համար որոշակի լինի, թե ինչ է տեղի ունենում եւ ինչ գործի հետ գործ ունենք։ Ուրեմն փողերի լվացման եւ հարկերից խուսափելու հետ կապված գործը վերաբերում է հետևյալին, որ Իզմիրլյան բժշկական կենտրոնը 2015 թվականից 25 թվականները իր կարիքների համար ձեռք է բերել ապրանքներ, բժշկական պարագաներ, իբրև Հայաստանյաց Սուրբ Առաքելական եկեղեցու հետ փոխկապակցված, հոգևորականների հետ փոխկապակցված ընկերություններից ավելի բարձր գնով, չնայած որ ուներ իբրև հնարավորություն ավելի նվազ գնով ձեռք բերել այդ պարագաները, տվյալ պարագա ուղղակի անմիջապես ներմուծող եւ արտադրող ընկերություններից, այդ կերպ իբրև նաև դրանով թույլ է տվել, որպեսզի այդ ընկերությունները, որոնք ունեն իբրև փոխկապակցվածություն Հայաստանյաց Սուրբ Առաքելական եկեղեցու բարձրաստիճան հոգևորականների հետ, իրենց համար առաջացրել են մեծ շահույթներ, այդ կերպ խուսափել են առանձնապես խոշոր չափերով հարկերից եւ արդյունքում որոշակի գործարքներ կատարելով իբրև լեգալիզացրել են համապատասխան դրամական միջոցները։ Այսինքն գործը բարձրաստիճան հոգևորականների մասին որոշակիացված տվյալներ այդտեղ առկա չեն։ Ինչ վերաբերվում է թվաբանական ցուցանիշին, հրապարակելու հնարավորություն չունեմ, պարզապես քանի որ խոսքը գնում է նախաքննական գաղտնիքի մասին, բայց ընդհանուր պատկերը հետևյալն է, որ ունեցել են իբրև հնարավորություն ուղղակի անմիջապես արտադրող եւ ներմուծող ընկերություններից ձեռք բերել համապատասխան բժշկական պարագաներ, չեն արել դա, ձեռք են բերել բժշկական պարագաներ մի այնպիսի ընկերություններից, որոնք իբրև փոխկապակցված են բարձրաստիճան հոգևորականների հետ, այդ կերպ իրենց համար առաջացնելով մեծ շահույթ եւ դրանով պայմանավորված հետագայում որոշակի գործողություններ կատարելով խուսափել են հարկերի վճարումից, ամբողջը վերաբերում է Հայաստանյաց Սուրբ Առաքելական եկեղեցուն։ Բայց այս տեղեկատվությունը որտեղից կարող էր ունենալ քննչականը։ Ես հիմա պարզաբանեմ, ես հիմա պարզաբանեմ։ Ես հիմա պարզաբանեմ։ Տեսեք, Իզմիրլյան բժշկական կենտրոնը ստացված փաստական տվյալների եւ դա փաստ է, որովհետեւ մեկի համար գաղտնիք չի, պատկանում է եւ գտնվում է հսկողության տակ Մայր Աթոռի։ Եւ Մայր Աթոռի տվյալ պարագային փոխկապակցվածությունը արդեն Սուրբ Առաքելական եկեղեցու հետ, ասում են, որ նշված գործողությունները հենց վերաբերում է այն ընկերություններին, որոնք որ փոխկապակցված են իբրև այդ բարձրաստիճան հոգևորականների հետ, դրանով պայմանավորված խուսափում ա եղել չարամտորեն հարկերի վճարումից եւ դրանից դրա արդյունքում հաջորդիվ գործողություններով, այսինքն գործարկային այո, գործարկային գործողություններով իբրև լեգալիզացրել են համապատասխան դրամական Կարող ենք եզրահանգել, որ սա ուղղակի եկեղեցու դեմ արշավի շրջանակներում իրականացվող գործողություններ Կարծում եմ դա գաղտնիք չի։ Ես ինչպես արդեն նկատեցիք, իմ խոսքի նախաբանի մեջ նշեցի հետևյալը, որ քրեական վարույթը նախաձեռնվել է հոկտեմբերի 9-ին։ Հոկտեմբերի 9-ից հետո այս ժամանակահատվածը, եթե մենք հաշվում ենք, խոսքը վերաբերում է այս խուզարկության քննչական գործողության կատարմանը 4 ամիս անց։ Հիմա եկեք պատկերացնենք մի իրավիճակ, ինչպես կարող է հոկտեմբերի 9-ին, 4 ամիս առաջ նախաձեռնվել քրեական վարույթ, եւ եթե ստացել են փաստական տվյալներ, որ Իզմիրլյան բժշկական կենտրոնի տնօրենի աշխատասենյակում կարող են պահվել ինչ-որ առարկաներ, ինչ-որ իրեր, որոնք որ կփաստեն վարույթի նախաձեռնման որպես այդպիսի ելակետները, սակայն այդ գործողությունները չկատարեն հրատապ կարգով, այն դեպքում, երբ որ դա հրատապ կատարվող քննչական գործողություն է։ Այսինքն այնպես չի, որ քրեական վարույթը կարող են նախաձեռնել եւ 4 ամիս անց իրավական ողջամտության մեջ, ներողություն, իրավական ողջամտության մեջ կարող է տեղավորվել, որ 4 ամիս անց նոր գան քննչական գործողություն, խուզարկությունը կատարեն։ Ավելին ասեմ ձեզ, Մենք երբ որ ուսումնասիրեցինք խուզարկության որոշումը, այդտեղ հստակ նշված է, որ դատարանը թույլատրել է վերցնել խուզարկության արդյունքում հաշվապահական, վճարահաշվարկային փաստաթղթեր, այլ նյութեր եւ տվյալ պարագայում փակագծերի մեջ նույնիսկ բացահայտված է, թե այլ նյութեր ինչ է հասկացվում, այսինքն դա համապատասխան սևագրեր, այլ փաստաթղթեր, որոնք որ կվերաբերեն, կրկնում եմ, այդ հաշվապահական եւ հաշվարկային որոշակի փաստաթղթերին։ Որևէ այդ նշման մեջ որևէ այլ նշում չկա, որ օրինակ դրանից դուրս, այդ սահմանից դուրս որևէ առարկա, որևէ փաստաթուղթ կարող է վերցվել։ Հիմա հանրությանը հայտնենք, որ բացի որոշակի փաստաթղթերից Արմեն Չարչյանի աշխատասենյակից վերցվել են նաև գումարներ, որոնք որ խուզարկության որոշմամբ առհասարակ որևէ նշում չկա, որ գումարներ վերցնելու վարույթ իրականացնող մարմինը որևէ իրավասությունը կամ հնարավորություն է ունեցել։ Այդ որոշման մեջ այդ փաստաթղթերից զատ թույլատրվել է նաև վերցնել որոշակի էլեկտրոնային կրիչներ, էլեկտրոնիկայի հետ կապված որոշակի գadget-ներ, բայց որևէ նշում առ այն, որ այդտեղ հնարավորություն կա քննիչի համար վերցնել գումարային ինչ-որ միավորներ, իսկ գումարը գործարքի համար այսօր գումար է առգրավել, ճիշտ եմ հասկանում։ 15-ից 25 թվականների հետ կապված։ Այո, բայց մի բան նշեմ, ներողություն եմ խնդրում, հեսա կպատասխանեմ ձեր հարցին, բայց եւս մեկ անգամ ֆիքսենք, խոսքը վերաբերում է բացառապես հաշվապահական փաստաթղթերին, որոնք որ կապված են հարկային փաստաթղթերի հետ կապված, եւ նաեւ այլ փաստաթղթեր, որոնք որ էլի վերաբերում են հարկային հաշվապահական փաստաթղթերին։ Որևէ նշում գումարային միավորի, ինչ որ գույքային միավորների մասին առհասարակ խոսք չի գնում։ Դա միակ անգամյա գործարք է, թե պարբերաբար բնույթ է կրել, պարբերական, եւ որ թվերին է այդ գործարքը արվել, որը իբր խնդրո առարկա է ընկալվել։ Ինչպես արդեն նշեցի, 2015 թվականից մինչև 2025 թվականների ընթացքում որոշակի ընկերությունների հետ կապված, եւս այդ ընկերությունների անվանումները չեմ կարող բացահայտել, այդ ընկերություններին, որոնք մեկը չեն, երկուսը չեն, երեքը չեն, բազմաթիվ ընկերությունների հետ է կապված, կատարվել են գործարքներ, գործարքների իմաստը վերաբերում է նրան, որ ձեռք են բերել համապատասխան բժշկական պարագաներ, որոնք իբրև կարող էր Իզմիրլյան բժշկական կենտրոնը ավելի էժան գնով ձեռք բերել անմիջապես ներմուծողից կամ արտադրողից, եւ իբրև ձեռք են բերել բարձրաստիճան հոգևորական, այո, հոգևորականների հետ փոխկապակցված ընկերություններից։ Պարոն Ալեքսանյան, ինչ է ենթադրում, լավ, այս վարույթը ինչ է իրենց ենթադրում եւ այսօր սրանով ավարտվելու է այս պրոցեսը։ Տեսեք, ներկա պահին այս քննչական գործողությունից զատ այլ վարույթային կամ քննչական գործողությունների վերաբերյալ որոշակիություն չկա։ Համենայն դեպս, եթե նման գործողություններ պլանավորվեն, կատարեն, վարույթ իրականացնող մարմինը մեզ դրա մասին կհայտնեն։ Բայց ես ոնց հասկանում եմ, ներկա պահին չէ, չէ, ներկա պահին ոչ բերման ենթարկելու, ոչ ձերբակալելու ինչ որ ոչ նախադրյալներ կա, սկսենք դրանից։ Երկրորդ էլ որևէ նմանատիպ գործողություններ վարույթ իրականացնող մարմինը չի պլանավորում։ Հիմա վերադառնամ ձեր հարցին, թե ինչի հետ է կապված։ Ես իմ խոսքի նախաբանի մեջ նշեցի, այս վարույթը նախաձեռնվել է դեռևս 4 ամիս առաջ։ Հարց է առաջանում, եթե 4 ամիս առաջ է նախաձեռնվել, ինչ որ նվազագույն տվյալներ այդ ժամանակ են ունեցել։ Պարզ տրամաբանությունը հուշում է, որ հենց այդ ժամանակ էլ որպես հրատապ կատարվող քննչական գործողություն, խուզարկություն, եթե դրա անհրաժեշտությունը կար, պետք է կատարեն հենց նույն օրը կամ հաջորդ օրը, բայց ոչ 4 ամիս անց։ Հիմա հարց կարծում եմ հռետորական, որն է դրա պատճառը, կարծում եմ բոլորը այդ պատասխանը շատ լավ գիտեն, որտեղ վերջին ժամանակահատվածում այն ինչ տեղի է ունենում եկեղեցու շուրջ եւ մասնավորապես վեհափառի շուրջ, ես կարծում եմ բոլոր պատասխանները այս հարցի, այո, այո։ Պարոն Ալեքսանյան, 4 ամիս առաջ եք ասում նախաձեռնվել է վարույթը, պարոն Չարչյանը հրավիրվել է հարցաքննության։ Բացարձակ, բացարձակ մենք այս վարույթի գոյության մասին իմացել ենք այսօր, իմացել ենք այս վարույթային քննչական գործողության կատարման շրջանակներում, մինչ այս պահը Արմեն Չարչյանը եւ Իզմիրլյան բժշկական կենտրոնի որևէ աշխատակից, սկսած տնօրենից, փոխտնօրենից եւ վերջացած յուրաքանչյուր այլ աշխատակցի հետ կապված որևէ հրավեր վարորդ իրականացնող մարմին, որևէ վարույթային Անգամ ծանուցագիր չի ուղարկվել, որ իրենց դեմ կա քրեական վարույթ։ Բացարձակապես, ինչպես ձեր համար է այս ամեն ինչը անակնկալ եղել, այսպես էլ այնպես էլ մեր համար է։ Իսկ բարձրաստիճան հոգևորականները, որը քիչ առաջ նշեցի, պարոն Ալեքսանյան, իրենք հրավիրվել են հարցաքննության կամ կամ ինչ որ ձևով անցնում են այս վարույթը։ Տեսեք, այս զամբյուղի վերաբերյալ մեզ տեղեկություն առհասարակ հայտնի չի, որովհետև խուզարկության որոշման մեջ թեև բացահայտված են որոշակի փաստական հանգամանքներ, բայց նաև ես պատասխանելով սիրելի Սյուզիի հարցին, թե ինչ բարձրաստիճան հոգևորականների մասին է խոսքը գնում, առհասարակ դրա մասին որոշակիացված նյութ չկա։ Թե կոնկրետ X-ը, Y-ը անձը, առհասարակ անուն չկա։ Մենք չգիտենք, թե բարձրաստիճան հոգևորականը ով է կոնկրետ կամ ովքեր են, եթե իրանք մեկից ավել են, եւ առհասարակ փոխկապակցվածություն ունեն, թե ոչ։ Ես վստահ եմ, որ չունեն, բայց ավելին ձեզ ասեմ, այն ինչ խուզարկության որոշման մեջ նշված է բացառապես օպերատիվ տեղեկությունների մակարդակում։ Մենք ֆիքսենք, որ օպերատիվ տեղեկությունները դատավարական իմաստով դրանք ապացուցողական զամբյուղ չեն, ապացուցողական որևէ նշանակություն չունեն, հետևաբար այս պայմաններում մենք ունենք պարզապես սնանկ փաստական տվյալների հետ գործ։ Պարոն Ալեքսանյան, գործը ինչպես է, վարույթը ինչպես է նախաձեռնվել, տեղեկություն ունեք արդյոք, ինչ-որ կոնկրետ հաղորդում է եղել, ինչ է եղել, որ իրենք որոշել են անցնել այս գործով։ Տեսեք, որոշման նկարագրական մասի մեջ հստակ նշվում է, որ ԱԱՑ համապատասխան աշխատակիցը իր լիազորությունների իրականացման շրջանակներում, հատկապես օպերատիվ հետախուզական միջոցառումներ կատարելու շրջանակներում ավելի նվազ տեսակի, միգուցե օպերատիվ հարցումներ, օպերատիվ տեղեկությունների ձեռքբերում, չեմ կարող ասել, որտեղ որոշակիացված չի։ Իբրև այդ լիազորությունների իրականացման շրջանակներում ինքը ձեռք է բերել այն տեղեկությունը, որը որ ես քիչ առաջ ձեզ հաղորդեցի։ Եվ դրա հիման վրա հենց ԱԱՑ աշխատակիցն է ներկայացրել համապատասխան հաղորդում, եւ այդ հաղորդման հիման վրա հաջորդ օրը հոկտեմբերի 9-ին նախաձեռնվել է քրեական վարույթ։ Այո։ Իրենց ձևով։ Ինքը ով ստեղծագործություն է, որովհետև մի քանի օր առաջ Փաշինյանը իր հարցազրույցում համարյա ընդունում է, որ այլևս մարտավարական առմամբ շարունակություն չկա, ասում է եկեղեցու թեման դեռ չգիտենք երբ հաջողության կհասնենք, բայց ընթացքում ակնարկում է ինչ-որ ֆինանսական հարցերի մասին։ Տեսեք, որևէ բան չեմ կարող բացառել, բայց եկեք մի այսպիսի իրավիճակ, հա, ներկայացնեմ։ Իմ մոտ այնպիսի տպավորությունն է, որ իրավապահները որոշակի հանգամանքների բերումով, որոշակի կոնսենսուս ձեռք չբերելու պայմաններում նախաձեռնում են քրեական վարույթներ։ Այդ քրեական վարույթները նախաձեռնելուց հետո որևէ գործողություններ չեն կատարում, իսկ ինչու չեն կատարում։ Ոչ թե կա անհրաժեշտություն կատարելու, կան ելակետներ կատարելու, չեն կատարում, ոչ, այլ չկան ելակետներ կատարելու։ Պարզապես քրեական վարույթները նախաձեռնում են, որոշակի հանգամանքներով պայմանավորված կոնսենսուսի եթե չեն գալիս, իսկ մենք ունենք այսօր իրավիճակ եկեղեցու հետ կապված, որ կոնսենսուս որպես այդպիսիք չկա, հետևաբար պարզ տրամաբանությունը հուշում է, որ քրեական վարույթը նախաձեռնվել է 4 ամիս առաջ, որպեսզի եթե կոնսենսուսը չլինի, լինի իրավական հիմք որոշակի գործողություններ կատարելու համար։ Սա է ամբողջ պատճառը։